Մարտի 31-ին ժամը 11:17-ին ոստիկանությունը ահազանգած տղամարդը հայտնել է, որ Երևանի Համոսահյան փողոցի թիվ 11 տանը բնակվող ընկերը շուրջ 2 օր է չի պատասխանում հեռախոսազանգերին։ Ահազանգի հետքերով մեկնեցին քրեական ոստիկանության և համայնքային ոստիկանության մի շարք ստորաբաժանումների ծառայողներ, դեպքի վայրում հայտնաբերվեց միայնակ բնակվող Մարատ Սուվորովի դին։ 54-ամյա տղամարդու ոտքերը ձեռքերը կապված էին։ Մարմնի տարբեր մասերում կային մի քանի տասնյակից ավելի կտրած ծակած վնասվածքներ։ Դին գտնվում էր ննջարանում, հատակին, որտեղ ամբողջությամբ անանման հետքեր էին։ Մարատ Սուվորովի տան դուռը բաց էր։ Տունը խառնշտված էր։ Ակնհայտ էր, որ գործ ունենք առանձնակի դաժանությամբ և շահադիտական դրդումներով սպանության հետ։ Մարատ Սուվորովը զբաղվում էր թանկարժեք մետաղադրամների առքուվաճառքով, դեպքի վայրում, մասնավորապես տան նախասրահում թափված մետաղադրամներ կային։ Վարկած առաջ քաշվեց, որ սպանությունը կատարվել է բնակարանում եղած թանկարժեք մետաղադրամները հափշտակելու նպատակով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության մարդու դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի բաժնի ծառայողներն անցան օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումների իրականացմանը, որոնք արդյունք տվին դեպքից ընդամենը ժամեր անց։ Առանձնապես ծանր հանցանք կատարելու կասկածանքով մեր տեսադաշտում հայտնվեցին 4 անձին։ Պարզեցին, որ Երևանի բնակիչներ 58-ամյա Վահրամ Ան և 35-ամյա Արամ Օն դեռևս 2024 թվականին ամռանը Մարատ Սուվորովին են փոխանցում հափշտակված մետաղադրամներ Մարատ Սուվորովի կողմից վաճառելու նպատակով։ Այս առթիվ նրանց միջև ձևավորվում է որոշակի հարաբերություններ, ինչի արդյունքում նրանք տեղեկացվում են, որ Մարատ Սուվորովը իր մոտ մշտապես պահում է թանկարժեք մետաղադրամներ։ Երևանի քրեական ոստիկանները պարզում են նաև, որ Վահրամ Ան և Արամ Օն Մարատ Սուվորովի բնակության կոնկրետ հասցեն պարզելու նպատակով դիմել են իրենց ծանոթ Երևանի բնակիչ 28-ամյա Հարութ Կ-ին։ Վերջինս այսպես ասած հետևել է Մարատ Սուվորովին, պարզել նրա տան հասցեն և տվյալը փոխանցել Վահրամ Ային և Արամ Օ-ին։ Ուշագրավ է, որ Մարատ Սուվորովի բնակության հասցեն իմանալուց հետո Վահրամ Ան և Արամ Օն Երևանի Համոսահյան փողոցի մոտակայքում Մարատ Սուվորովից հափշտակություն կատարելու մի քանի անհաջող փորձ են կատարել, պայմանավորված փողոցը մարդաշատ լինելու հանգամանքով։ Իրենց անձավոր մտադրությունը բարեհաջող իրականացնելու նպատակով Երևանի բնակիչ 58-ամյա Վահրամ Ան այդ մասին հայտնել է նաև 38-ամյա որդուն։ Նախնական տվյալներով 2025 թվականի մարտի լույս 30-ի գիշերը Արամ Օն, Վահրամ Ան և նրա որդին վերջինիս օպելով գնացել են Երևանի Համոսահյան փողոց։ Արամ Օն և Վահրամ Ան ապօրինի մուտք են գործել միայնակ բնակվող Մարատ Սուվորովի առանձնատուն, կապել նրա ձեռքերն ու ոտքերը, սուր կտրող ծակող առարկայով բազմաթիվ հարվածներ են հասցրել մարմնի տարբեր մասերին, այդ թվում կոկորդին, ինչի հետևանքով Մարատ Սուվորովը մահացել է։ Այնուհետև նրա բնակարանից հափշտակել են թանկարժեք մետաղադրամներ և այլ իրեր։ Այդ ընթացքում Վահրամ Այի որդին եղել է ավտոմեքենայում, սպասելով Մարատ Սուվորովի տուն մտած հորն ու Արամ Օ-ին։ Օպերատիվ աշխատանքի արդյունքում մեզ հաջողվեց պարզել, որ Մարատ Սուվորովի բնակարան մտած Արամ Օն և բնակության վայրը պարզած Հարութ Կն դեպքի հաջորդ օրը 2025 թվականի մարտի 31-ին մեկնում են Տավուշի մարզ ՀՀ սահմանը հատելու և գողունը Հայաստանից դուրս իրացնելու նպատակով։ Սակայն չեն հասցնում դա անել, քանի որ նրանք մեր կողմից ձերբակալվում և տեղափոխվում են քրեական ոստիկանության գլխավոր վարչության Երևան քաղաքի վարչություն։ Արամ Օ-ի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է Մարատ Սուվորովին պատկանող դրամապանակը, Գրիգոր Նարեկացու պատկերով ոսկյա շքանշան և մի քանի տասնյակ արծաթե ու բրոնզե մետաղադրամներ։ Հետագա միջոցառումների արդյունքում պարզվել է նաև Վահրամ Այի և նրա որդու գտնվելու վայրերը։ Նրանք ևս հայտնաբերվել ու ձերբակալվել են։ 4-ն էլ ներկայացվել են Արաբկիր վարչական շրջանի քննչական բաժին։ Արամ Օ-ի և Վահրամ Ային ներկայացվել են մի խումբ անձանց կողմից շահադիտական դրդումներով առանձնակի դաժանությամբ սպանություն և բնակարան ապօրինի մուտք գործելով ավազակություն կատարելու մեղադրանք։ Վահրամ Այի որդուն և Հարութ Կ-ին ներկայացվել է բնակարան ապօրինի մուտք գործելով ավազակություն կատարելուն հանցակցելու մեղադրանք։ 4-ն էլ կալանավորվել և տեղափոխվել են քրեակատարողական հիմնարկներ։
Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։